կոնկրետ իմ երկրին առ դառնալը ցանկանայի ներկայացնել որոշ ուրեմն վիճակագրական տվյալներ, որոնք որ փաստում են այսօր գրպանահատության դեպքերի, արձանագրված գրպանահատության դեպքերի վերաբերյալ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում 2019 թվականի առաջին կիսամյակում գրանցված ընդհանուր հանցագործությունների վերաբերյալ հաղորդումների թվի, այնպես էլ բուն ուրեմն գողությունների եւ այդ համատեքստում կոնկրետ գրպանահատությունների վերաբերյալ ուրեմն վիճակագրությունը հետեւյալն է. Արձանագրված հանցագործությունների վերաբերյալ ուրեմն հաղորդումների 21986 դեպքերի մասով մենք ունենք նաև աճ այդ կոնտեքստում, նաև գրպանահատությունների մասով, որը որ նաև մաս է կազմում գողությունների թվի, եւ նախորդ տարվա նույն կիսամյակի համատությամբ ուրեմն աճը, գրպանահատությունների աճը կազմում է շուրջ ընդամենը 70%-ով, որը կարծում եմ ուրեմն հանցավորության ընդհանուր շարժընթացի համատեքստում դիտարկելու պարագայում պետք է վկայենք, որ չի անցնում թույլատրելի համամասնության սահմանը։ Վիճակագրական տվյալների վերլուծությունը վկայում է նաև, որ գրպանատության շուրջ 95%-ը կատարվում է Երևան քաղաքում, իսկ առավել մեծ տարածում ունի կենտրոնի, ուրեմն Արաբկիրի, Երևանում, Մալացիայի եւ Շենգավիթի վարչական շրջաններում։ Ուշագրավ է նաև, որ հայտնաբերված գրպանահատության շուրջ 90% դեպքերով քրական հետապնդում չի իրականացվում, ուրեմն կա համաձայն վիճակագրության վերլուծության բողոքի բացակայության կամ հաշվետվության հիմքով։ Մի փոքր կցանկանայի ներկայացնել նաև հանցագործության այս տեսակի ուրեմն քրեաբանական բնութագիրը, ինչն ինքնին կարևոր է որոշակի հետևություններ եւ եզրահանգումներ անելու համար։ Այսպես, ուրեմն նշված հանցատեսակը կարելի է դիտարկել որպես պրոֆեսիոնալ հանցավորության դասական օրինակ, ինչու, քանի որ այս հանցատեսակով զբաղվողներն այն կատարում են որպես արհեստ։ Նույն անձի կողմից 2 եւ 3 ունենք արձանագրված դեպքեր, 2-3 եւ ավելի անգամներ կատարելով նրանք, ինչպես նշեցի, այս հանցատեսակը ուրեմն կատարում են որպես արհեստ, զբաղմունք մշտական, եւ այս ամենով հանդերձ բարձր է նաեւ այս հանցատեսակի քրեաբանական ռեցեդիվը։ Ուրեմն որոշակի առումներով բարձր է նաեւ գրպանահատության լատենտայնությունը, այսինքն քաղաքացիների կողմից իրավապահ մարմիններին դիմելու, չդիմելու ավելի շուտ դեպքերի քանակը, ինչը ինքնին եւս ուրեմն իր հերթին հնարավորություն է տալիս գրպանահատներին մնալ անպատիժ և շարունակաբար զբաղվել դրանով։ Այս հանցատեսակը թեև դասվում է դժվար բացահայտվող ուրեմն հանցագործությունների շարքին, այնուամենայնիվ պետք է ուրեմն նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում սրա բացահայտման տոկոսը բավականին բարձր է և կազմում է շուրջ 45%, ինչը բավականին բարձր ցուցանիշ է համարվում։ Գիտեք նաև, որ օբյեկտիվ կողմից առարկը դրսևորվում է ուրեմն ուրիշի գույքին տիրանալու համար գաղտնի հափշտակությամբ, այսինքն ակտիվ գործողություններով, իսկ սուբյեկտիվ կողմից այս առարկը դրսևորվում է ուղղակի դիտավորությամբ։ Հիմնականում կատարման վայր գրպանահատության հանդիսանում են ուրեմն հասարակական տրանսպորտային միջոցները եւ հասարակական վայրերը, եւ դրան կատարում են հիմնականում օրվա ծանրաբեռնված ժամերին, ինչը իր հերթին նույնպես մտահոգության տեղ է տալիս, եւ քաղաքացիների կողմից պետք է առավել ուշադրություն դարձվի տրանսպորտային միջոցներից օգտվելու ընթացքում, իրենց գույքին կամ ընդհանուր ուրեմն նմանատիպ դեպքեր հայտնաբերելու դեպքում պետք է անմիջապես ուրեմն արձագանքենք եւ անպատասխան չթողենք նմանատիպ դեպքերը։ Այս գործողություններով մենք եւս կնպաստենք, որպիսի արարքները, նմանատիպ արարքները չմնան անպատիժ, և նման հանցագործություն կատարած անձինք ուրեմն ենթարկվեն պատժի եւ պատասխանատվության։ Ասեմ ձեզ, որ եղել են դեպքեր, որ գրպանահատության ուրեմն համար մեղադրվող անձինք նշել են իրենց ուրեմն ցուցմունքներում, որ
նմանատիպ դեպքերը իրեն կատարում են նաև ֆինանսական, ինչու՞ չէ ֆինանսական, ուրեմն ես խնդիրները լուծելու համար, նաև ուրեմն պաշտաբանական ծառայությունների դիմաց վճարումներ կատարելու առումով։ Ցավոք սրտի, այսօր մենք ունենք որոշակի բաց իրավակարգավորումների մասով և իրավակարգավորումների առումով կա որոշակի խնդիր առկա, որի մասին ես ևս կանադառնամ, կխոսեմ, խոսքը վերաբերվում է ուրեմն այն հանգամանքին, որ հափշտակության այս տեսակը հիմնականում որակվում է որպես կամ որպես մանր խուլիգանություն, մանր հափշտակություն, գողություն, որը նախատեսված է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով, դա մինչև 5000 դրամ ուրեմն գողության դեպքերն են, մինչև 5000 դրամի հասնող, իսկ դրանից ուրեմն բարձր, մինչև 500000 դրամի հասնող ուրեմն գողության դեպքերը որակվում են որպես գողության հասարակ տեսակ քրական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասով։ Ուրեմն այսօրվա մեր կարգավորումներով, քրեադատավարական կարգավորումներով, ուրեմն գողության այս տեսակը դասվում է մասնավոր մեղադրանքի գործերի շարքին, այսինքն մենք գիտենք, որ ունենք քրեադատավարական ընթացակարգով երկու ուրեմն մեղադրանքի տեսակներ, մասնավոր և հանրային մեղադրանքներ, և ցավոք սրտի կարելի ասել, այս գողության հափշտակության այս տեսակը դասվում է ուրեմն մասնավոր, դեռևս դասվում է մասնավոր մեղադրանքի գործերի շարքին, ինչը ինքնին դժվարացնում է, բարդացնում է նաև քրական հետապնդման մարմնի տվյալ դեպքում ոստիկանության աշխատանքները։ Հիմա ասեմ ինչ առումով։ Ուրեմն շատ դեպքերում նախ մասնավոր մեղադրանքի գործերը դրանք այն գործերն են, որոնք որ սահմանված են ուրեմն քրական դատավարության օրենսգրքի 183-րդ հոդվածով և հարուցվում են միայն տուժողի բողոքի հիման վրա։ Այսինքն, եթե մենք քրական գործով վարույթի նյութերի նախապատրաստման ընթացքում կամ ուրեմն քրական գործով ունեն չկա տուժողի բողոք, ուրեմն այս պարագայում քրական հետապնդում չի կարող իրականացվել, կամ հարուցված քրական գործով պետք է ուրեմն քրական գործի վարույթը կարճվի, այսինքն քրական հետապնդում չի կարող իրականացվել տվյալ անձի նկատմամբ։ Այս պարագայում ունենք նաև դեպքեր, որ քրական գործի վարույթը եթե չկարճվի էլ անգամ, նույնիսկ պետք է հաշվի առնենք, որ անգամ 10% գործերով, որոնցով ուրեմն ուժի մեջ է մտնում դատարանի մեղադրական դատավճիռը, ապա այստեղ մենք նկատի հաշվի առնենք, որ ուրեմն մեղադրական դատավճիռը ինչքան էլ որ խիստ լինի, չի կարող ուրեմն գերազանցել, պատիժը գերազանցել մինչև երկու տարի առավելագույն սահման ազատազրկման ձևով, և սա ինչի է հանգեցնում, ուրեմն այսպես ասած մարդասիրական այս օրենսդրի մոտեցումը նմանատիպ պատիժ սահմանելու առումով շատ հետաքրքիր է, և կարելի ասել որոշակի բացասական էֆեկտ է ունենում, ինչ առումով, որ ուրեմն նախատեսված պատիժը կրող քաղաքացիները, եթե անգամ մինչև 2 տարի դատապարտվում են կոնկրետ մեղադրական դատավճիռով և պատիժը կրում են, ապա շատ արագ ուրեմն հայտնվում են ազատության մեջ, և ինչպես նշեցի ուրեմն ելույթի սկզբում, որպես արհեստ կատարելով, և քանի որ ռեցեդիվը բարձր է սանցատեսակի, ուրեմն նորից հայտնվում են, այս ուրեմն հնարավորությունը ստեղծվում իրենց համար այս գործնությամբ զբաղվելու։ Այս առումով կարծում եմ, որ այստեղ նաև պատժի հետ կապված որոշակի խստացման անհրաժեշտություն ունենք։ Ուրեմն մի փոքր կուզեի ձեզ տեղեկացնել, որ այս առումով օրենսդրական նաև որոշակի նախաձեռնություն կա ուրեմն արդարադատության նախարարության կողմից ուրեմն ձեռնարկված, օրենսդրական նախաձեռնությունը վերաբերվում է քրական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում համապատասխան փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրենքի նախագծին, որի համաձայն, ինչպես նշեցի,
որի ընդունման պարագայում մասնավոր մեղադրանքի գործ համարվող արդեն գրպանահատությունը կորակվի արդեն ուրեմն որպես հանրային մեղադրանք։ Իսկ հանրային մեղադրանքը, ասեմ ձեզ, որպեսզի իմանաք, այլևս ուրեմն տուժողի հետ հաշտվելու կամ բողոքի բացակայության պարագայում ուրեմն հնարավոր չի լինի գործի վարույթը, այսպես ասած, ընդհատել, կարճել, որով արդեն իսկ մենք ակնկալում ենք, որ կտրվի արժանի քրեայիրավական գնահատական արարքին։ Այս նախագիծը, որպես տեղեկություն հայտնեմ ձեզ, որ այս պահին գտնվում է ուրեմն քննարկվել է, այսինքն մայիս ամսին ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում և հաշվի առնելով մեր մի շարք պատգամավորների ուրեմն կողմից ներկայացված առաջարկները, նախագիծը լրամշակվում է և հուսով ենք, որ 2019 թվականի սեպտեմբեր ամսին արդեն կրկին կներկայացվի ազգային ժողովի ուրեմն քննարկմանը և արժանը կմտնի խորհրդարան լիագումար նիստի օրակարգ։ Այսքանը, եթե ինչ-որ հարցեր կլինեն, սիրով կպատասխանեմ։ Երևան քաղաքի մասով էլ չէ՞ թվականը։ Երևան քաղաքի մասով ուրեմն ասեմ ձեզ, ինչպես նշեցի, քանի որ մեր այս հանցատեսակը ինչի մասին ենք խոսում, ենք հիմնականում կատարվում է Երևան քաղաքի տարածքում, ապա ասեմ ձեզ, որ մենք ոստիկանությունը շատ, ասենց ասած, այս հանցատեսակի ուղղությամբ բավականին մեծ միջոցներ բացահայտման, նախականխման, ուրեմն կանխման եւ բացահայտման ուղղությամբ բավականին միջոցներ է ձեռնարկվում եւ նույնիսկ մենք Երևան քաղաքի վարչության կազմում ունենք ուրեմն մասնագիտացված ստորաբաժանում, որը ամենօրյա, ինչու՞ չէ, նաև ամենժամյա աշխատանք է տանում այս հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ 2010 թվականին մայրաքաղաքում արձանագրվել է գրպանատության 514 դեպք, բացահայտվել է 334-ը, իսկ 2019 թվականին մինչև առ այսօր արձանագրվել է 363 դեպք, բացահայտվել է 179-ը։ Ցանկանում եմ առադառնալ վերջերս սոցիալական ցանցերում լայն արձագանք գտած գրպանատության վերջի երկու դեպքերին։ Ուրեմն նշեմ առաջինը, որ լրագրողի կողմից գրպանատի նկարելու դեպքին գրպանատը հայտնաբերվել բերման է ենթարկել ոստիկանություն, տուժողը հրաժարվել է հաղորդում տալուց, իսկ հետագայում նաև բողոքեց, իսկ վերջի դեպքում սոցիալական Facebook-յան օգտատերերից մեկը լուսանկար հրապարակել, որ ենթանակով վնասել են։ Նույն անձը կրկին հայտնաբերվել է եւ բերման է ենթարկվել ոստիկանություն, տվյալ պահին նախապատրաստվում են նյութեր ոստիկանությանը։ Շատ դեպքեր երթուղային վարորդներն են անգամ նկատում, կանգնեցնում են երթուղային վարորդ երթուղայինը, ազդանգում են ոստիկանություն։ Ուղղակի գրպանատը տվյալ պահին հարմար առիթ է ման գալիս, որտեղ որ ավելի շատ մարդ կլինի, ինքը ընտրում է տվյալ երթուղայինը։ Գտնվում է տեսքում։ Բացառված է, մեր ոստիկանության գրպանատության աշխատակիցները շուրջօրյա ծառայություն են իրականացնում երթուղայիններում, նման դեպք այսքան ժամանակ չի արձանագրվել։ Նման դեպքերը շատ քիչ են տարվա մեջ, երևի մի քանի այսպես դեպք, որտեղ շատ չեն գրպանատը տվել պային, ինք հարմար առիթ աման գալի, որպես հեռանա տարածքից, իսկ ինչ-որ այդի քաղաքացիների մեջ այդ կարծիքը, որ ինձ կվնասեն, ես հետապնդեմ կամ բողոքեմ, ինձ կվնասեն, բան չկա, ոստիկանությունը ոլորտգործողությունը իր գործայությունը իրականացնում է օրենքով։ Այդ շատ քաղաքացիներ, մեր ուրեմն քաղաքացին, երբ որ երթուղայինից օգտվում են, մեծ մասամբ մտքերով ուշադրություն չեն դարձնում, ողքերը լուսանակարը փակցված լինի, իրանք ցած գլուխները կար նստում երթուղային նայում, ող այդ պահին շատ քաղաքացիներ նաև նաուշնիկներ են դնում, երաշխիություն են լսում, ուշադիր չեն լինում, միջակայք ողքերը կատարվում։ Մեր քաղաքացիներն են խնդրանք, որ երթուղային հասարակական տրանսպորտներից օգտվում ավելի ուշադիր լինեն։ Ուրեմն ինչպես նշեցի, այս հանցատեսակը ուրեմն սահմանված է որպես հափշտակության տեսակ, գողության տեսակ, գողությունը, որը ուրեմն ամրագրված է քրական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասով որպես հասարակ գողություն, քանի որ իր սրա համար նախատեսված պատիժը սանկցիան, այսպես ասած, ասացի, ուրեմն այսպես ասած
մինչև 100-ից 400 000 դրամ տուգանք են նախատեսում, նախատեսումը 1-ից 2 ամիս կալանք, ինչպես նաև մինչև 2 տարի ազատազրկում, այս առաջի մասի համար։ Հիմա թե որ ձեր հարցին պատասխանը, թե ինչ չափի գողոնի դեպքում է, ուրեմն նման արարքը նման հոդվածին այս առաջին մասով որակվում, ուրեմն 5000 դրամից մինչև 500 000 դրամի հասնող գողոնի դեպքում, ուրեմն արարքը որակվելու է քրական օրենսգրքի 177 հոդվածի առաջին մասով, բայց սակայն, քանի որ ուրեմն սա ուրեմն դիտարկվում է որպես 183 քրդատորի 183-րդ հոդվածի ուժով որպես մասնավոր մեղադրանքի գործ, այս դեպքում շատ կարևոր է, որ քնության ընթացքում, այսինքն մենք միայն բացահայտելը չի, այստեղ նաև քնություն, ասենք որ խոսում ենք նաև բաժնում, ոստիկանության ստորաբաժանում որոշակի նյութեր նախապատրաստելու, բացատրություններ, հազար ու մի դեպքի վարի զնություն եւ այլն, այսինքն քնչական դատավորական գործողությունների շարք կա, որը պետք է պատշաճ իրականացվի, եւ այս ընթացքում ուրեմն երբ որ դուժողի բողոքը բացակայում է կամ ասենք մարդիկ հաշտվում են մեկը մյուսի հետ, ասենք վերադարձվում է գողացված գումարը եւ մարդը ասում է, ես բողոք չունեմ քաղաքացին, այս պարագայում ոստիկանությունը հարգելի լրագրողներ, այլևս որևիցե անելու իրավասություն գործողություն չունի, որովհետեւ քրական նույն դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով կամ 5-րդ կետով այս քրական հետապնդում է ենթակա է դադարեցման կամ ուրեմն քրական պետք է կայացվի քրական գործ հարուցելը մերժելու մասին որոշում, կամ եթե հարուցվել է քրական գործ, ապա այս դեպքում պետք է կայացվի քրական գործը, իհարկե արդեն նախաքննությունում քրական գործը կարճելու մասին որոշում, որտեղ օրենքի դա ինտերակտիվ պահանջն է, հասկանալի է, չէ՞։ Ուրեմն մնացած մասով ես նշեցի, որ արդեն հետագայում եթե փոփոխություններ կլինեն օրենսդրության մեջ, այս պարագայում բնականաբար կարծում եմ արդեն իսկ ինքը առաջին մասից, ուրեմն այս գրպանահատությունը կոնկրետ, ուրեմն կտեղափոխվի երկրորդ մաս, որը գողության երկրորդ մաս, որը արդեն իսկ գողության տվյալ հանցակազմի որակյալ մասն է, եւ ինքը արդեն իսկ դիտարկվելով որակյալ ավելի ծանր, ասենց ասած հանրության համար ավելի ծանր առարկ, վտանգավորություն ներկայացնող կդառնա արդեն հանրային մեղադրանքի գործ։ Այս դեպքում արդեն դուժողի կողմից հաշտվելու կամ ուրեմն բողոքի բացակայության պարագայում արդեն իսկ ուրեմն հետագա ընթացքը հնարավոր չի լինի այս գործի, ուրեմն դադարեցնել։ Բայց եթե բողոքը այնուամենայնիվ կա, ահա, ուրեմն ասենք ասեմ, հիմնականում ես սա այն հանցատեսակներից է, որոնք ստորագրություն ուրեմն ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցն է դարձվում, որովհետև մենք գիտենք վարվող քաղաքականության շրջանակներում ուրեմն կալանավորումը որպես խափանման միջոց կիրառվում է ուրեմն համապատասխան ծանր, ասենք առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում, եւ սա նորից եմ կրկնում, այսօրվա մեր օրենսդրությամբ չի դասվում այն ծանր հանցագործությունների դեպքին, որը որ ասենք կալանավորում որպես խափանման միջոց կիրառվի։ Շատ արագ արձագանքվում, ասեմ ձեզ, եթե դուք էլ ուշադրեք մեր police.am կայքում եւ ինտերնետ կայքում, ինչպես ու չէ նաեւ Facebook սոցիալական ցանցում, արագ շատ օպերատիվ արձագանքը տրվում է համապատասխան ուրեմն հրապարակումների վերաբերյալ, բացի դրանից կատարում են ստուգողական աշխատանքներ, պարզում են, եթե դեռ կա որոշակի ճշգրտություններ, այսինքն իրականության հետ աղերս ունեցող ուրեմն ինֆորմացիա, բնականաբար իր համարժեք ուրեմն գնահատականը ստանում ոստիկան, եթե չկա, բնականաբար չկա։